Սոսի հեռուստատեսության եթերում իր աշխատանքն է սկսում լուրեր լրատվականը, բարև ձեզ։ Մայիսի 7-ին ժամը 21:30-ին M2 ավտոճանապարհին Քաջարան-Մեղրի 7-րդ կիլոմետրում տեղի է ունեցել ճանապարհատրանսպորտային պատահար։ Mercedes Magnus-ի ավտոմեքենան դուրս է եկել երթևեկելի մասից եւ գլորվել ձորը։ Դեպքի վայր է մեկնել մեկ մարտական հաշվարկ։ Ուղևորներից երկուսը տեղում մահացել են, իսկ մյուս երկուսին հրշեջ-փրկարարները տեղափոխել են Քաջարանի բժշկական կենտրոն։ Տուժածների առողջական վիճակը գնահատվում է ծանր։ Այս մասին տեղեկանում ենք արտակարգ իրավիճակների նախարարության պաշտոնական կայքէջից։ Մայիսի 7-ին ժամը 20:25-ին ահազանգ է ստացվել, որ Կապան քաղաքի Արամ Մանուկյան փողոցի թիվ 1 տան բակի տնամերձ հողամասում ակտիվացել է սողանքային երևույթ։ Դեպքի վայր է մեկնել մարզային ճգնաժամային կառավարման կենտրոնի օպերատիվ խումբը։ Պարզվել է, որ ՀՍ-ին պատկանող հողատարածքում տեղի է ունեցել 8-ից 10 սանտիմետր հողաշերտի զանգվածի սահք։ Այս մասին տեղեկանում ենք արտակարգ իրավիճակների նախարարության պաշտոնական կայքէջից։ Դժվար չէ նկատել, որ յուրաքանչյուր ամսվա 15-ից հետո բանկերում երկար հերթեր են գոյանում։ Կապանում քաղաքացիները հատկապես դժգոհում են երկու բանկերի սպասարկումից, որտեղ մարդիկ ստիպված են լինում ժամեր շարունակ սպասել իրենց հերթին։ Հայաստանում գործող բանկերն ու նրանց կողմից մատուցվող ծառայությունները տարեց տարի շատանում են, սարքավորումներն էլ թարմացվում։ Հաճախորդներին գրավելու համար հաճախ բանկերի գովազդատուները առաջին հերթին շեշտում են սպասարկման որակի բարձրացումը։ Հերթական անգամ հիասթափվում ես եւ յուրաքանչյուր ամսվա 10-ից հետո ստիպված ես լինում օգտվել բանկային ծառայություններից։ Արձագանքելով քաղաքացիների բողոքներին փորձեցինք պարզել, թե օրինակ ինչու են ՎՏԲ բանկի Կապանի մասնաճյուղում հերթերը անվերջանալի թվում։ Աշխատակիցներից տեղեկացանք, որ գլխամասից մեզ արգելել են տեսախցիկով ներս մտնել ու նկարահանել։ Պարզվեց, որ թափանցիկ ապակիներով կառուցված մասնաճյուղում այնքան էլ թափանցիկ չեն աշխատում։ Այնուամենայնիվ մեզ հաջողվեց դիմացի մայթից 1-2 կադր որսալ։ Մոտ 2 ժամվա ընթացքում մատների վրա հաշված մարդիկ էին դռներից դուրս գալիս։ Դրանում համոզվում ես, երբ հետևում ես, թե ինչ հաճախականությամբ են էկրանի վրա փոխվում հերթագրվածների կտրոնների թվերը։ Ուղղակի մի քիչ էս հերթերն է մեզ անհանգստացնում, շատ է հերթ լինում։ Ասենք գումար եք մոծում, վարկ եք մոծում, հերթը շատ է լինում, այդ անհանգստացում, ուրիշ ոչ խնդիր չկա։ Օր ա եղել մի 2-3 ժամ մնացել եմ, օր ա եղել մի ժամ, չեմ անում, այս պահելի եկել են վարկ եմ մոծում, չգիտեմ ինչքան ժամանակ ա տևելու։ Մեկ-մեկ հերթ ալնում, մեկ-մեկ նորմալ։ Հատկապես յուրաքանչյուր ամսվա 15-ից հետո աշխատավարձի, կոմունալ վճարումների եւ վարկի օրերին նստելու տեղ չի լինում։ Սպասողները ամենատարբեր տարիքի մարդիկ են՝ ծերեր, կանայք ու երեխաներ, գյուղերից ժամանած մարդիկ, ովքեր չեն կարող ամեն օր գալ ու գնալ։ Հաճախորդներից մեկը, խնդրելով իրեն չնկարահանել, պատմեց, որ նույնիսկ մի քանի օր շարունակ վաղ առավոտյան բանկում երկար սպասելու պատճառով աշխատանքից ուշացել է։ 5 աթոռ է դրված, բայց 3 հոգի են սպասարկում, պատճառաբանելով, թե մեկը արձակուրդում է, մյուսն էլ հիվանդ է, դժգոհում է։ Ոմանք այնքան են հարմարվել հերթում ժամերով սպասելուն, որ հերթագրման կտրոնը ձգելուց հետո դուրս են գալիս, ավարտում ծրագրված մյուս գործերը, վերադառնում, համոզվում, որ դեռ իրենց հերթը չի հասել, կրկին սպասում։ Ու այսպես տարվա ընթացքում ամենակիչը 12 անգամ։ Ծխողները հումորով պատմում են, որ մեկ տուփն էլ չի բավականացնում ձախողված օրվա ընթացքում նյարդերը հանգստացնել։ ՎՏԲ բանկի Կապանի մասնաճյուղից վերջապես դուրս պրծողները րոպե անգամ խոսելու ժամանակ չունեցան։ Օ, շատ։ Երևի 1-2 ժամ։ Ոսկի գրավ, ձև չի, շատ եք սպասում էլ է, ուշանում եմ արդեն։ Երկար հերթերով է հայտի նաև Ագբակրեդիտ Ագրիկոլ բանկի Սյունիքի մասնաճյուղը։ Ի տարբերություն ՎՏԲ-ի այստեղ ոչ միայն թույլ տվեցին նկարահանել, այլև պարզաբանեցին, թե ստեղծված պատկերը ինչով է պայմանավորված։ Հիմնականում հերթերը գոյանում են ամսվա կեսերից սկսած, երբ որ արդեն բոլոր կոմունալ վճարները մենք բազաները ստանում ենք եւ հիմնականում դպրոցները եւ կոմբինատը ստանում աշխատավարձ, այդ ժամանակ են հիմնականում հերթերը գոյանում, դրանք մի քանի օր են տևում եւ մենք մի շարք միջոցառումներ ենք ձեռնարկում, որպեսզի հերթեր կուտակումներ չառաջանան։ Նախ հաճախորդներին առաջարկել ենք նորից առաջարկում ենք պարբերական փոխանցումներ դնել, որպեսզի իրանց հաշվից բոլոր կոմունալները ավտոմատ ձևով գանձվեն, ընդ որում ցանկացած ժամանակ իրանք կարող են հաշվի քաղվածքով նայել։ Մխիթար Հարությունյանը նաև ընդգծեց, վարկառուների թիվը նախորդ տարվա համեմատ մոտ 15%-ով աճել է, կապված էլեկտրատեխնիկայի խանութներում ապառիկը տեղում ծառայության հետ։ Գաղտնիք չէ, որ այսօր շատ քչերին է հաջողվում կանխիկ գնումներ կատարել։
Անասնապահությունը, հողագործությունը, գյուղատնտեսական մթերքների արտադրությունը վերիշենցիների հիմնական զբաղմունքն են։ Գյուղում նաև փորձում են տեղում պահածոյացնել մթերքը, սակայն շատ դեպքերում խնդիրների առաջ են կանգնում։ Ամենակարևորը չեն կարողանում իրացնել արտադրանքը։ Գորիսի տարածաշրջանի Վերիշեն համայնքն է։ Գյուղում բնակիչների հիմնական զբաղմունքը անասնապահությունն է, հողագործությունը, նաև գյուղատնտեսական մթերքների արտադրությունը։ Հարութը կաթի մշակման արտադրություն ունի։ Գյուղնախարարության կողմից շնորհակալագիր է ստացել գյուղատնտեսության զարգացման գործում ունեցած ավանդի համար։ Ծրագիր կա, որ պետք է մտամել արտադրենք տեղական կաթից, անարատ կաթից։ Վերիշենում գործում է նաև պահածոների արտադրություն։ Փորձում են տեղում մթերքը պահածոյացնել, ստեղծում աշխատատեղեր եւ նպաստում արտադրության խթանմանը։ Մուրաբաները, սոկերը, կոմպոտները, իծիկոտ, եսիմ շուշանա, պեքիա, տենց ասենք կա, ճախաթութու, որը ասենք տեղական, ասենք թութու է, գիտեն դրա մասին ու հիմնականում էդի Մոսկվա քաղաք է ուղարկվում։ Անասնապահության ոլորտի զարգացման համար լուրջ խոչընդոտ է հանդիսանում մսամթերքի իրացումը։ Անասունները պահում են, մորթում, մսի իրացման խնդրի առաջ կանգնում։ Լավագույն դեպքում միսն իրացնում է ցածր գներով, ստացված եկամուտն է ծախսերն է հազիվ ծածկում։ Սպառման խնդիր գյուղում ամենամեծ խնդիրը դա մսի խնդիրն է։ Եթե կարաք մեզ օգնեք մսի խնդրում, ասենք միսը սպառելու, ամենապրոբլեմատիկ հարցը էդ է։ Ստիպված անասնագլխականակը ավելանում է ինքնիստիկյան, չեն կարող էդի ռեալիզացնել։ Սևակը 30 գլուխ խոշոր եղջերավոր անասուն ունի։ Ասում է, ինչքան էլ փորձում է տնտեսությունը մեծացնել, միևնույն է, մսի իրացման խնդիրը սահմանափակում է հնարավորությունները։ 38 կտկողն է հիմա այս պահի դրությամբ, որից բացի այդ 38 հատ հերինջը մի 40 հատ որդն է։ Ինքնարժեքը թեժ մեծ մսի չի հանում իր գինը, բայց ելնելով հանգամանքներից, որ պահում է, սպառում է, այդ շուկայի գինը է, շուկան է թելադրում գինը։ Շուկայի գինը այսօր 2000 դրամից ավել, Ղափանիսկյան 2100-ով տանում Գորիսից 2000-ով։ Գյուղատնտեսական մթերքների իրացման առումով շուկաների որոնման հարցը գյուղացիներին հուզող առաջնային խնդիրներից մեկն է։ Բացի այդ, տեղական մակարդակում մթերումները կատարվել են շատ ցածր գներով, որը գյուղացուն հնարավորություն չի տալիս տնտեսությունն ընդլայնել։ Նման իրավիճակում անհրաժեշտություն է առաջանում ունենալ տեղեկատվության տարածման համակարգ, որը գյուղացիներին թույլ կտա գովազդել իրենց ապրանքը, գտնել գործընկերներ եւ մթերքը շուկա հանել։ Այս առումով Ջինիշյան հիշատակի հիմնադրամի Գորիսի պետական համալսարանի ուսանողական ծրագրային թիմի կողմից իրականացում է ծրագիր, որը նպատակ ունի աջակցել գյուղական համայնքների տեղական կարողությունների զարգացմանը, գյուղմթերքների արտադրության եւ սպառման գործում։ Ծրագրի շրջանակներում ուսանողական ծրագրային թիմի անդամները եղել են Շինուհայր, Քարահունջ եւ Վերիշեն համայնքներում, փորձել սեմինար քննարկումների միջոցով ողջել, թե ինչ խնդիրներ ունի գյուղացին, որն է լավագույն եղանակը մթերքներն արագ վաճառելու համար։ Այս ծրագիրը շատ ավելի խորքային է եւ ավելի մեծ ջանքեր է պահանջում, այնուամենայնիվ մենք հույս ունենք շարունակական դարձնել եւ ամբողջությամբ ի կատարածել այն։ Տարբեր հանդիպումների արդյունքում երիտասարդական թիմը հրատարակել է տեղեկատվական նյութեր տարբեր գյուղական համայնքներում գործող արտադրության, գյուղատնտեսական հնարավորությունների մասին։ Նշվել են նաև կոնտակտային տվյալներ, որոնց միջոցով հնարավոր է կապ հաստատել տնտեսություն վարողների հետ։ Մեղրու զբաղվածության տարածքային կենտրոնի աշխատակազմի տարածաշրջանի մի շարք գործատուների եւ աշխատանք փնտրողների միջև տեղի ունեցավ հանդիպում։ Նախաձեռնողները ներկայացրին կազմակերպությունների գործունեությունը եւ ընթացիկ ծրագրերը, պատասխանեցին մասնակիցներին հուզող հարցերին։ Մայիսի 7-ին Մեղրու զբաղվածության տարածքային կենտրոնի նախաձեռնությամբ եւ Մեղրու կանանց ռեսուրս կենտրոն հասարակական կազմակերպության աջակցությամբ կազմակերպության գրասենյակում տեղի ունեցավ հանդիպում զբաղվածության տարածքային կենտրոնի աշխատանքային կոլեկտիվի եւ տարածաշրջանի մի շարք գործատուների, ինչպես նաեւ աշխատանք փնտրողների միջև։ Որն հանդիպման նպատակը սյունթոյականի ապրիլ 17-ին Հայաստանի Հանրապետության կառավարությունը
ընդունեց մի շարք իրավական ակտեր, որոնցով որ կարգավորվում էին զբաղվածության մասին ՀՀ օրենքի որոշ դրույթներ եւ այդ իրավական ակտերով նախատեսված էր ներդնել մի շարք զբաղվածության ակտիվ ծրագրեր, որոնց մասին մեր հասարակությունը առայժմ տեղյակ է։ ՀԿ նախագահ Սաթիկ Հարությունյանը եւ խորհրդի անդամ Նվարդ Խաչատրյանը ներկայացրեցին կազմակերպության գործունեությունը եւ ընթացիկ ծրագրերը։ Այնուհետեւ զբաղվածության տարածքային կենտրոնի տնօրեն Սարգիս Հակոբյանը, մասնագետներ Շուշան Հակոբյանը, Մարինե Գևորգյանը եւ Անահիտ Սարգսյանը ներկայացրեցին կենտրոնի կողմից իրականացվող ծրագրերը։ Զբաղվածության տարածքային կենտրոնների կողմից իրականացվում է ծրագիր, նախկինում իհարկե կարգով դա պրակտիկայի ծրագիր է կոչվում, այժմ փոխվել է ծեր բերած մասնագիտության, մասնագիտական աշխատանքային փորձերը բերելու համար գործազուրկներին աջակցության տրամադրման ծրագիրը։ Մասնակիցների կարծիքով հանդիպումը շատ օգտակար էր եւ արդյունավետ։ Շատ օգտաշար եւ հաճելի միջոցառում էր, մենք որ կոլեջային համակարգում ամեն օր գրեթե առնչվում ենք նման խնդիրների հետ, որովհետեւ այսօր մեզ համար շատ կարեւոր է մեր զբաղվածաշրջանավարտի զբաղվածության խնդիրը եւ բարձ է առանց համագործակցության այս կազմակերպությունների հետ դժվար կարողանանք այդ խնդիրը լուծել։ Շուկաներ մեղրի համար ծրագիրը, որը արդեն 1.5 տարի մեղրի տարածաշրջանում զբաղվում է տարածաշրջանում գյուղատնտեսության զարգացման հետ, սկսում է իր երկրորդ փուլը չարարտադրության եւ չրագործության մեջ, ինչի համար շատ ուրախ կլինենք հրավիրել հայտագրվելու մեր նոր շահառուների ում հետ մենք մեծ հաճույքով կաշխատենք մեր երկրորդ փուլում։ Ես հրավիրված էի այսօր համապատրաստից այս միջոցառմանը, աշխատանքի գործերի վերաբերյալ դա ստացվեց եւ շատ տպավորված եմ, շատ ճիշտ եւ հաճելի նախաձեռնություններ։ Հանդիպման ավարտին տարածքային կենտրոնի աշխատակիցները պատասխանեցին ներկաներին հետաքրքրող հարցերին, տվեցին լրացուցիչ պարզաբանումներ։ Մայիսի 8-ը երկրապահների օրն է։ Կապանի երկրապահները ավանդույթի համաձայն այցելեցին Բաղաբուրջի հուշահամալիր, հիշեցին պատերազմում տարած հաղթանակներն ու կորուստները։ Կապանի երկրապահների համար արդեն ավանդույթ է դարձել երկրապահների օրը այցելել Բաղաբուրջի հուշահամալիր, թարմ ծաղիկներ դնել զոհված ազատամարտիկների հուշաքարերին։ Այսօր ոչ միայն երկրապահների օրն է, այլև ամբողջ հայության, քանի որ երկրապահները ազգի սերուցքն են, մի ժողովուրդ, որ հրասական պահին մնաց իր երկրում եւ պաշտպանեց հայրենիքը, միանշանակ կոչվում է երկրապահ, անկախ իր տարիքից, գործունեությունից։ Այս կարծիքին է երկրապահ կամավորների միության Կապանի տարածքային բաժանմունքի նախագահը։ Պատերազմական իրավիճակում միանշանակ մի խնդիր կար՝ պաշտպանել մեր պետության սահմանները, միանշանակ հաղթանակել պատերազմը, ամեն ինչով նվիրվել նորաստեղծ բանակ կառուցելու համար ու փառք Աստծո մեր նպատակները միանշանակ իրականացան։ Պատերազմն ավարտվել է, բայց մեր առջև դրված խնդիրները շարունակում են արդիական մնալ, ասում է նախագահը։ Փորձում ենք ժողովրդի կողքին կանգնել եւ նպաստել պետության զարգացմանը։ Մենք արարող ժողովուրդ ենք, պարզապես պետք է համբերատար լինել եւ վստահել։ Մի երկրում եթե չկա վստահություն պետության հանդեպ, այն դատապարտված է փլուզման։ Կռվի ամենաթեժ պահին 22 երկրապահներ իրենց կյանքը զոհել են հանուն հայրենիքի, իսկ մյուսները այսօր հիշում են հաղթանակներն ու կորուստները։ Ես մտել եմ պատերազմ 45 տարեկան էի։ Իմ միտքս մենակ մի բան էր, իմ հողս պաշտպանեմ։ Ես Ուզբեկիստանից եկել եմ Հայաստան Ղափանը պաշտպանելու։ Ես նեղի բնակիչ էի։ Հորադից ավել 36 կիլոմետր մտել ենք Բեյուկ Բեմալի գյուղը վերցրել, մի ամիս պահել ենք, մեզ ուղարկել են հանգստանալու, որ գանք գոնե մի քիչ հանգստանանք, հասել ենք Ղափան, նորից հետ են տվել, որ այդ սա հանձնել են, հորադիզն էլ միասին։ Ամենավատ բանը է թերի համար։ Պատերազմում հիշելու լավ բան չկա եւ շատ բան էլ կարելի է չհիշելու տալ։ Կարևոր է միայն այն, որ դա մեր երկրի պատմությունն է ու երբևէ մոռանալ հնարավոր չէ։ Սակայն այն, որ դեռ յետ բերելու շատ բան ունենք, երբեք չպետք է մոռանալ, ասում են երկրապահները։ Մենք ունենք հլամ Նախճեվան հետ բերելու, ունենք Ջավախք, ունենք Արեմտա Հայաստան։ Այս թվարկած տարածքներս ես ուզում եմ մեր քաղաքական այրերին այնքան եռանդով աշխատանք, որպեսզի կարողանան խաղաղ ձևով հետ բերեն, ոչ թե արյուն թափելու։ Սյունեցին պատերազմի մասնակից է եւ լավ գիտի խաղաղության գինը, ասում են երկրապահները, եւ ցանկանում, որ յուրաքանչյուրը գնահատի արյան գնով ձեռք բերածը եւ ամուր կապվի իր հողին։
Կապանցի Արտեմ Աղայանը հայրենական մեծ պատերազմի մասնակից է եղել։ Կարմիր բանակի զինվորը ռազմաճակատից շատ հիշողություններ ունի։ Ճիշտ է, հիմա տարիքն այն չէ, սակայն չի տրտնջում։ Արտեմ Պապը նախորդ տարվա մայիսյան տոներից հետո խնամքով պահարանին պահտված բաճկոնն է տիկնոջից խնդրում, հետո հագնում ու աստում, մյուսներից այն տարբերվում է։ Հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի շքանշանն է ծոցին ամրացված։ Պարգևները, մեդալները, սակայն սրանով չեն սահմանափակվում, մեկ առ մեկ հանում պատմում է, թե որին ինչի համար է արժանացել։ Правка. Рядовой Агаян Артем Атамович. За отличие боевые действия Верховного главнокомандующего марша Советского Союза товарищ Сталин. Կարմիր բանակի զինվորը կամավոր է մեկնել ծառայության, նախ հիշում է Ստեփանավանում վարորդություն է սովորել, որից հետո տարել են Հռաստով։ Մասնակցել Ուկրաինայի ազատագրման, Մոլդավիայի, Ռումինիայի, Բուլղարիայի, Հարավսլավիայի, Հունգարիայի, Ավստրիայի եւ դատարել նշատա։ 90-ամյա վետերանի հայրենական մեծ պատերազմի վերաբերյալ հիշողությունները շատ են։ Երիտասարդ զինվորը սակայն առանձնացնում է ռուս զինակից ընկերների համախմբվածությունը ու լավատեսությունը։ Նա ամբողջ կրի ժամանակ երգում էի։ Թե որ երգն էին ավելի հաճախ երգում դժվարացավ հիշել։ 5 տարիների ծառայությունից երկուսը անցկացրել է ռազմաճակատում, մեկ անգամ էլ վիրավորվել Հունգարիայում մղվող մարտերի ժամանակ։ Ասում է վերքը թեթև էր, հենց դիվիզիայում բուժել են։ Ավտովարորդի գործը ամեն սարսափելին կրի ժամանակի։ Սամոլյոտը բոմբա թափում Սամոլյոտի ավտոմաշինի վրա։ Արտիլերիա կրակումա էլի մաշինի վրա։ Աշխարհի համար սարսափելի տարիներ էին, իսկ իր անցած ուղու մասին խոսելիս վետերանը ավելացնում է. ամեն մեկն իր ազգի պատիվներ պաշտպանել։ Ծառայակից ընկերների մինչև այսօր Արտեմ Պապը հիշում է ոչ միայն անուն ազգանունով, այլև բնակության վայրով ու հասցեով։ Воронежская область, Репетевская, расселена Новой жизни. Гаршин Семен Дмитриевич, պատյացում իմ աննազգան։ Սեմյոն Դմիտրևիչը Աղայանի խոստացել էր պատերազմն ավարտվելուն պես գալու է Հայաստան խաղող ուտելու։ Когда война кончится, мы приедем виноград покушать. Պատերազմից վերադառնալուց հետո 1951 թվականին 27 տարեկանում Արտեմ Աղայանը ամուսնացել է, ապագա կնոջ հետ ծանոթացել է ընկերներից մեկի միջոցով։ Հպարտությամբ է խոսում 4 զավակների մասին։ Չնայած պատկառելի տարիքին պարապ չի նստում, տնամերձ այգին է մշակում ստացված բերքից օղի թորում։ Մայիսի 8-ին Սյունիքի մարզային գրադարանի սպասարկման բաժնում տեղի ունեցավ Ավանի աղիհանքի երկարամյա տնօրեն Սյունեցի գիտնական Շահեն Մինասյանի 80-ամյակին նվիրված գրքի շնորհանդեսը, Սպիտակ ոսկու հավերժացումը, այսպես է գիրքը վերնագրել հեղինակը։ Սյունյաց աշխարհը շատ տաղանդներ է տվել, այդ շնորհալի զավակներից է նաև երկարամյա հանքարդյունաբերող Շահեն Մինասյանը։ Խլաթաղցի գիտնականը երիտասարդ տարիներից է աչքի ընկել իր տոկունությամբ, նրա մաքարումների ճանապարհով անցած կյանքի մասին խոսեցին։ Շնորհակալություն հատկապես այն բանի համար, որ այն հիվանդությունը, որ խորհրդային ժամանակների մարդկանց, ովքեր արտադրության լուրջ ղեկավարներ են եղել եւ երկրում լուրջ տնտեսության մեջ դերակատարում են ունեցել, կուսակցական պետական կյանքում դա էլ ծառայել է մեր երկրին, մեր հզորությանը, մեր ժողովրդի բարեկեցությանը։ Շնորհակալություն, որ այդպիսի մարդկանց չենք մոռանում եւ ներկայացնում ենք ինչպես պետք է, դա անշուշտ այդպես է։ Համառությամբ, խելքի ճկունությամբ, մասնագիտական հմտությամբ է առաջացած խոչընդոտները հաղթահարել Շահեն Մինասյանը։ Հանքարդյունաբերության գիտակ լինելով եւ աղի արտադրության ողջ գաղտնիքներին տիրապետելով է, որ Հայաստանում Սպիտակ ոսկու կերակրի աղի վերաբերյալ նոր գիտական բացահայտումներ է արել անվանի Սյունեցին, պատմում է հեղինակը։ Սկսել են 44 թվականից Երևան քաղաքում նավթի հետազոտությունը դեռ պատերազմը չի վերջացել։ Այդ հարցով զբաղվել է Անաստասի Մանիշ Միկոյանը անձամբ։ Զբաղվելուց հետո շահագործման ու իհարկե երկար պատմությունն է, նավթը միգուցե հետագայում մեր սերունդները ստանան, որովհետև 1500 մետրից պիտի անցնեն եւ այլն։ Գտնում են աղ։ Եվ աղը պետք է մեր համար հարկապես Կիրովի գործանի համար քլորոպլինային կաուչուկ ստանալ, որովհետև Նախիջևանի աղի որակը այն չի եղել։
Գիրքը 4 գլուխներից է կազմված, այն սկսվում է հանքարդյունաբերական աշխատողի ծնունդից, պատմում Գերդաստանի դառը օրերի մասին, աշխատանքային առաջին քայլերն ու Հայաստանում աղի հանքի հայտնաբերումը, ինչպես նաև Շահեն Մինասյանի բարոյական կերպարն է հեղինակը էջերին հանձնել։ Սա Ռուդի Գևորգյանի 8-րդ գիրքն է և դրանից արդեն հասցրել է օգտվել Նինա Դանիելյանը, ով Կապանի լենհանքերի պատմությունն է փորձում թղթին դնել։ Շահեն Մինասյանը սերում է գյուղի հիմնադիր Մինաս Տեր Մինասից, և Տեր Մինասը եկել է Պարսկաստանից իր միակ գեղեցկուհի աղջկան, գեղեցիկ անունով աղջկան փրկելու այդ պարսիկներից, մի գիշերում իր տղաների հետ փախել միակ աղջկան, որպեսզի պատիվը փրկի, եկել են Բախկ, Ղափան և տնավորվել, ստեղծել են Խլաթաղ գյուղը։ Առաջարկներ հնչեցին Շահեն Մինասյանի Կապանի բնակարանի պատին հուշատախտակ տեղադրել և Ավանի աղի հանքը վերջինիս անունով կոչել, բայց տվյալ առաջարկներից անկախ Խլաթաղում, ներկայիս Զորաստանում մոտ օրերս կմեկնարկեն հանքարդյունաբերողի հիշատակը հավերժացնող հուշարձանի կառուցման աշխատանքները։ Գնում ես հանգիստ, վստահ ու հպարտ, դժվար շատ պահեր հաղթած ու անպարտ, բազում հոգս ու ցավ քո մեջ պարտակած, մեծ անուն, պատիվ, հարգանք վաստակած։ Ֆուտբոլասերների համար Կապանի Գանձասարը ֆուտբոլի հանրապետության գավաթի խաղարկության եզրափակիչում ուժերը չափեց Փյունիկի հետ։ Մրցակցի խփած երկու գնդակներին Գանձասարը պատասխանեց 1-ով։ Ճիշտ է, հաշիվը հավասարեցնելու բավականին ժամանակ կար, բայց թիմի գործադրած ջանքերը ապարդյուն անցան։ 2-1 հաշվով հաղթանակ տարավ Փյունիկը և տիրացավ գավաթին։ Ուկրաինայի հարավ-արևելքում որոշել են չհետաձգել մայիսի 11-ին նախատեսված հանրաքվեն։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը կոչ է արել Ռուսաստանին դադարեցնել աջակցությունը անջատողականներին։ Թողարկումը շարունակում ենք միջազգային լուրերով։ Լուգանսկի մարզի հասարակական խորհուրդը և ինքնահռչակ Դոնեցկի ժողովրդական հանրապետության կառավարությունը որոշել են չհետաձգել տարածաշրջանի կարգավիճակի մասին մայիսի 11-ին նախատեսված հանրաքվեն, ինչպես հայտարարել են դաշնայնացման կողմնակիցները, հանրաքվեի նախապատրաստությունը ընթանում է ամբողջ թափով, տպագրվում են քվեաթերթիկները և ամեն ինչ մնում է ուժի մեջ։ Դոնեցկի ժողովրդական հանրապետության կառավարության համանախագահի խոսքով հանրաքվեի հետաձգումից հրաժարվելու օգտին քվեարկել են միաձայն։ Նախորյակին Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը կոչ է արել դաշնայնացման կողմնակիցներին մայիսի 11-ին նախատեսված հանրաքվեն հետաձգել, որպեսզի ստեղծվեն անհրաժեշտ պայմաններ երկխոսության համար։ Ի պատասխան Ուկրաինայի վարչապետ Արսենի Յացենյուկը հայտարարել է, թե Ռուսաստանի նախագահին հարկավոր է տեղեկացնել այն մասին, որ մայիսի 11-ին Ուկրաինայում որևէ հանրաքվե նախատեսված չէ։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Անդերս Ֆոգ Ռասմուսենը կոչ է արել Ռուսաստանին Ուկրաինայի արևելքում դադարեցնել աջակցությունը անջատողականներին, հեռացնել զորքերը սահմանից, որ ճգնաժամից դուրս գալու քաղաքական որոշման համար ստեղծվեն նախադրյալներ։ Այդ մասին նա հայտարարել է Լեհաստանի մայրաքաղաք Վարշավայում ռազմական գերատեսչությունների ղեկավարների հանդիպման ժամանակ։ Ռասմուսենը նաև հայտարարել է, որ ՆԱՏՕ-ն պատրաստ է Եվրոպայում պաշտպանական հնարավորությունների ամրապնդման հետագա քայլերին։ Համատեղ վարժանքների շրջանակում Լեհաստանի հարավ են ժամանել Միացյալ Նահանգների և Կանադայի զինծառայողները։ Ավելի վաղ դաշինքի ղեկավարությունը խոստացել էր վերանայել Արևելյան Եվրոպայում զորքերի մշտական տեղակայման հարցը։ Այժմի համար պատրաստել էինք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ նոր հանդիպում։